Parlando di Cristiano, dei tutti i club che ha già che quelli sono che aumentare il tempo per poter andare come vi è ricordato ma ora noi abbiamo avuto un martirazzo banacchizzo sono in città e aumentare per le morti esposte ma che pochne banacchizzo campo sono in san cior stare con mi è ricordato il tocco che ha costato sono in stare che torica in panno che tanto gomare come c'è casa tanto mi e sorti in versione con la luce petta, vuol dire che scanchi te molto ostme casa al morto nel terzo. Yes, ma lo vuol aumentare senza essere ci dem esprisivo e cani scan morto casa ti e vetta gaium menchi orti in versione con la luce c'è con la cerca giamana corti e te cale orzegonchem naik nahort caravaution giamana che luzumo tervele rempes vor es orenke gorzelio minchev 19 tvakani dektember 31 aisinken dranits heto aylevs voreve mekin hnaravorutyun che tervelu gal yes der nahort tari yerp ais nakhagitsa denume ay shorjanarutyan mesh pan antonyani het khosetsi yev na asats vor patras ստում են ինչ որ ընդհանուր համակարգային լուծում դեռևս այդ համակարգային լուծումը չկա բայց հիմա կան քաղաքացիներ ովքեր ուզում են վերադառնան եւ այդ քաղաքացիներին պետք է հնարավորություն տալ որովհետեւ այն պայմաններում երբ իրենք գնում էին Հայաստանից սովորելու կամ այլ պատճառներով ընտանեկան տարբեր իրավիճակներով այս հնարավորությունը եղել եւ նրանք գնացել են նաեւ այդ ակնկալիքով որ կարողանալու են վերադառնալ հիմա ուղղակի զրկել այդ ակնկալիքից կարծում եմ ճիշտ չէ պետք է հնարավորություն տա քաղաքացիներին վերադառնալ իսկ հետագայում պատրաստ եմ ինքսել միասին նստենք ամբողջ հանձնաժողովով ներգրավելով նաև ես Սփյուռքի նախարարությանը եւ պաշտպանության նախարարությունը գտնենք ինչ որ համակարգային լուծում որ եւ պետությունը չտուժի եւ քաղաքացիները ես ձեզ թոչտվա ես դեմ եմ երկարացման հետ կապված բայց իմ կարծիքով արդեն ամենակամ սահմանցալ իմիտացիոն բան դառնա դիվիդենդ շահելու չգիտեմ ինչի բայց վերջնական դի համակարգային փոփոխություն լինի որ մարդիկ կարողանան զգաստանան, որ պետք է պարտադիր զինվորական ծառայություն անցնեն։ Գտնեն 24 տարեկան, 25 տարեկան, 26 տարեկան, որ մարդիկ կան անցնեն։ Այս ավելացնենք, այս էսի լանցավ։ Եթե նորմալ օրենք չգործի, մարդիկ բոլորն էլ կխուսափեն պարտադիր զինվորական։ Հիշում եք այն անցած տարի, թե նախանցած տարի այս քնարական ժամանակ, իսկան գիտեմ ձեր կուսակցությունը որ առաջարկում թե ով էր առաջարկում մեր իրարիտ ինք այսինքն որ առաջարկին մինչև 500,000 դարձնել չէ կառավարությունները առաջարկում ենք առաջարկեցինք մի քիչ իջացնել ավելի դեռ 200,000-ի վրա կանգնեց 100,000-ը իհարկե 200,000 այո թե 500,000-ից իջանք մինչև 200,000 հիմա ուզում եմ ասել որ էսի վերջնական էս արդյունքի լուծում տրվի ամեն անգամ սենց ստեղ ոչ մեկնել նստածներից պատգամավորներից թե նստած մարդկանցից լրագրանց ոչ մեկնել դեմ չի որ հնարավորություն տրվի մարդիկ գալ ծառա բան չխուսափեն այսինքն չդատվեն չէ այդ ժամկետի մեջ կան գումար մուծեն բայց մեր բանակը այսօր գիտեք որ պետք է կարողանանք համալրենք զինվորը համաձայն են պատրաստ են միասին հետողության աշխատանք մտնենք համապատասխան խնդրեմ Ուրեմն ես գիտեմ որ բանակից խուսափողները ընդհանրապես տարիներ շարունակ նշված ոդվածով էքստրադիցիայի հարցը չլուծվել չեն կարող Ռուսաստան կամ այլ երկրներ չեն տվել որպես հետախուզողներ մենք խնդիր ունենք Ռուսաստանի Դաշնությունում մանը չեն կարող այդ հարցը լուծել այսինքն նրանք էլ գնում են գիտեն որ ասենք թե կուզում ենք ուղարկենք համավարտական փաստաթղթեր հետախուզվողի վերաբերյալ եթե ընդդեմ են մեկա չեն տալու հայ քննի դրանով իմ գործընկեր Սասուն Միքայելն ասացի բանով ես նկատում եմ մենք պրոֆիլակտիկ աշխատանք չենք կարող կատարել ընդդեմ որովհետեւ նրանք են բարո Միքայելյան այս քննի դա մենք ամեն ինչ պետք է անենք ասենք բարեկամների հարազատների միջոցով որպես այդ մարդիկ ինչև հետ գան բայց այդ համապատասխան հոդվածներով էքստրադիցիայի հարցը չեն լուծում դեռ համար էլ այս վիճակը էսենց է առաջացել դուք հիմա հարց եք տալի թե կարծիք եք ասում կարծիք ասեցի բան Քտրեմ բարեկամների հարազատների միջոցով էս հարցը հնարավոր չի լուծել պարոն Սեփայան որովհետեւ եթե բարեկամներ հարազատներ ցանկանային երեքից իրենց երեխաները կծառայեն հարցը պետք է լեզվի պետականորեն հարցը պետք է միշտ պետական պահանջներ գա որ իրանք չունեն իրանք չուարգեն մենք ընդհանրապես դի մեծ գումարի հետ կապված բանա որ հետախուզություն հայտարարել այդ մարդկանց բերել կամ ինչ որտեղ պետք է խստած օրենքը որ մարդը եթե խուսափի ծառայությունից կդատվի ես ինչ խստությամբ մենք մի ինչ որ բան պետք է մտցնենք որովհետեւ գիտեմ ասեմ որ սրանք բարթացել են բազմիցս ունենք մենք եկեք շարժվենք կանոնակարգ օրենքի պահանջով
Այլ հարցեր խնդրում եմ հանձնաժողովի անդամներին։ Այդ դեպքում առաջարկում եմ հարակից զեկուցողը պարոն Արմեն Խաչատրյանը ներկայացնի հարակից զեկույցը։ Խնդրեմ։ Սիրով կներկայացնեմ, հարգելի պատգամավորներ, ներկա գտնվողներ, ուսումնասիրելով Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված նախաձեռնությունը, սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը և դրան կից նյութերը, ներկայացնում եմ իմ դիրքորոշումը, որը հետևյալն է. Սույն նախաձեռնությունը համարում եմ նպատակահարմար և հիմնավոր, քանի որ համապատասխան անձանց հնարավորություն են ձեռնում սամավաճ ժամկետում ուծելու որոշակի վճար ազատվել քրեական պատասխանատվությունից, ինչը համոզված եմ կնպաստի 27 տարի դրացած քաղաքացիների Հայաստանի Հանրապետություն վերադառնալուն, բացի այդ նախագծով սամավաց իրավակարգավորումը կոժանդակի նաև հայրենիքս փյուրք կապերի ամրապնդմանը, ինչ այսօր մեր քաղաքականության կարևոր և ռազմավարական ուղղություններից մեկն է հանդիսանում։ Նաև նախագծով սահմանված իրավակարգավորումը բխում է սահմանադրության 79-րդ հոդվածով ամրագրված որոշակիության սկզբունքից։ Արդեն իսկ այն առաջարկությունները, որ պետք է ներկայացվեի նախագծի հետ կապված, որ փոփոխություններ արվել, արդեն իսկ նախորդ քննարկվել էր մեր և պարոն Գորգիսյանի միջև, և արդեն պարոն Գորգիսյանը ներկայացրեց, ինչին մենք արդեն հայտնեցինք, որ համամիտ ենք, և ավելորդ անգամ չեմ ներկայացնում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, Պաշտպանության և Անվտանգության հանձնաժողովի անդամներին, և կոչ եմ անում քվեարկել այս նախագծի օգտին։ Այո, միանշանակ պարոն Միքայելյան լիովին համաձայն եմ, որ սա ժամանակավոր կարգավորում է խնդրի, ինչը նաև ներառված է օրենքի մեջ և անցումային դրույթների մեջ, արդեն իսկ սկզբանե գրած է, որ սա ժամանակավոր կարգավորում է, սակայն սա հուզում է բազմաթիվ Հայաստան Հանրապետության քաղաքացիներին, հայ ազգիներին, որ արդեն նույնիսկ էլ քաղաքացի չեն Հայաստանի Հանրապետության, վստահ եմ, որ այս հարցը ավելի ընդգրկուն, ավելի օբյեկտիվ և բազմակողմանի ուսումնասիրության կարիք ունի և ավելի լավ կարգավորման կարիք ունի, և առաջիկայում կարծում եմ համապատասխան գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ կքննարկենք այս հարցը կարգավորումները վերջնական տալու համար։ Շնորհակալություն բոլորին։ Հարցեր հարակից զեկուցուն ունեցողին մինչև 3 րոպե կարող եք հարցեր տալ։ Ես ասեմ, դե գրածը նպատակահարմար, ինչ ժամանակավոր նպատակահարմար, ոչ թե նպատակահարմար գրվի օրենքում, ամրագրվի վրա, դե եթե տենցա միշտ էլ նպատակահարմար էլ է ծվի ծառայություն անցկացնել, դե մեկ է սկի ազգային ժողովի քննարկի հետո տեսակ հետ կարտայտենք, որ դե պարոն Միքայելյան, օրենքի մեջ անցումային դրույթներում գրած է, որ սա ժամանակավոր է, դրա համար համարում ենք նպատակահարմար այս պահին այս կարգավորումը տանք։ Ուրիշ հարցեր չկան։ Կառավարության ներկայացուցիչը ոչինչ չունեք ասելու։ Շնորհակալություն, կառավարության կողմից այս նախագիծը արժանացավ դրական կարծիքի, մենք դեմ չենք առաջարկած տարբերակին այդ փոփոխությունը դեկտեմբեր 31-ից մարտի 1, և ես էլ առաջարկում կողմ քվեարկել։ Իսկ ինչ իմ ասածի հետ կապված, ինչ ա որ մտածում, ինչ պետք է արվի, որ այդ օրենքը իծելի։ Պարոն Միքայելյան, ձեր ասածի հետ արվի ընթացքում հետագայում նման բան չկրկնվի։ Ճիշտ ասած, ձեր ասածի հետ եւս համաձայն եմ, եւ կառավարության նիստի ժամանակ դա էլ քննարկվեց, որ սա ժամանակավոր լուծում է, եւ ասենք հաշվի առնելով, որ արդեն 9-րդ անգամն է, որ այս օրենքը փոփոխությանը ենթարկվում, եւ հաշվի առնելով, որ այս օրենքը արդեն դեկտեմբերի 31-ին այս տարվա ուժը կորցված է համարվելու, որ այո, սրան պիտի համապարփակ և ավելի ընդհանուր ինստիտուցիոնալ մի հատ լուծում առաջարկենք, բայց դա այս պահին չի քննարկվում այս օրենքի շրջանակներում։ Ըստ էության կառավարության, եթե ներկայացուցիչը առարկություն չունի, անցնենք ելույթներին, խնդրում եմ հանձնաժողովի անդամներին, ովքեր ունեն ասելիք, մինչև 5 րոպեի սահմաններում ելույթներ։ Դեր եզրափակիչին անցնելու առաջ ես ուզում եմ մի փոքր տեղեկատվություն տամ, ընդհանրապես ինչ պատկերի հետ գործ ունենք։
Ուրեմն 2003 թվականից մինչև հիմա օրենքի պարբերաբար փոփոխությունների, լրացումների արդյունքում 9000 մոտավորապես 800 մարդ վերադարձել է Հայաստան։ Այս պահի դրությամբ 27-ից մինչև 35 տարեկան այդ սահմանագծի մեջ ունենք հետախուզվող 3225 մարդ։ Ուշադիր նայեք, ինչի մասին է խոսքը. 27-ից 35 տարեկան, որովհետև 35 տարեկանից հետո արդեն ըստ էության քրեական հետապնդումը դադարեցվում է։ Հիմա, որ ասում ենք համապարփակ պետք է լուծում գտնենք, պետք է գտնենք այնպիսի լուծում, որ հնարավորինս շատ մարդ հնարավորություն ունենա վերադառնա Հայաստան, բայց չվնասենք ոչ զորակոչին, ոչ մեր պաշտպանական համակարգին։ Վերջին հաշվով այն մարդիկ, որոնք հայտնվել են այս օրենքից դուրս, այսինքն նրանք երեխա են եղել և նրանց ծնողները Հայաստանից դուրս են բերել իրենց, և նրանք այսպես թե այնպես չեն էլ գիտակցել, որ ծնողները ինչ խնդիր են լուծում իրենց երեխայի գուցե անվտանգությունից ելնելով։ Բայց այստեղ մենք պետք է շարժվենք պետական շահով, և պետք է գտնենք այնպիսի լուծումներ, որոնք պետության գերակա շահը պետք է լինի բոլորի համար ընդունված, և դա է լինելու մեր հիմնական ուղեցույցը։ Այս պայդրությամբ մենք ունենք հետախուզվող 10,000-ից ավել, ուրեմն կոնտինգենտի մասին է խոսքը գնում։ Այնպես որ այս անգամ էլ մենք գուցե շարժվենք այս տրամաբանությամբ և մտածենք իրոք և հանձնաժողովով և կառավարության հետ միասին, և կարծում եմ կառավարությունը միայն պետք է ներկայացված չլինի Սփյուռքի նախարարության ներկայացուցիչի կողմից, այլ պետք է լինի նաև պաշտպանական գերատեսչության հիմնական շահառուն պաշտպանական գերատեսչությունը, և նրանց հետ, մեր գործընկերների հետ պետք է գտնենք այնպիսի լուծում, որը ոչ թե այս ռեսուրսը կհամարենք կորցրած, այս սա այն ռեսուրսն է, որը նաև պետք է մասնակից լինի մեր անվտանգության համակարգի ուժեղացմանը։ Եթե այլ ելույթներ չկան, ես խնդրեմ Արոն Քոչարյան, ես ճիշտ ասած չգիտեմ այդ որս օրենքով ամրագրվում, եթե նու 18 տարեկան լրացած անձը, որ Հայաստանի Հանրապետությունում չի, դարձել է 20, 21, 22, 23, 24, 25 տարեկան, վերադարձի դեպքում իր վրա դուգան կամ ինչ-որ քերիորեն, հա՞, գնաց առայելու ակնհայտ, հա, դե մի տես բաներ տալի, որ մարդիկ գան ծառայեն, չվախենա մարդ, հա՞, ավելի պարզեցվել ամեն ինչը։ Ես որ ասում եմ համապարփակ, շատ մարդիկ հետ կգան կծառայեն, այտես չի որ Պարոն Միքայելյան, հատկապես հիմա ասեմ ձեզ, շատ մարդիկ, որոնք դեն ժամանակ գիտենք հետենց էլ, բայց ինձ ձեզ այրոպորտից հոպ տանումին թվերին վերցնում, մի կերպ սամալիտի տոնշարում հետին ետում, հիմի պտի ինեց մենք, հա, ինեց պտանենք, որ նարարություն տաս մարդիկ չվախինան, ազատ կան, ծառայեն, իշտ տարիք ելին է, մինչև ծառայան։ Ձեր հարցը հուշեց, որ ես ելույթի մեջ կիսատ թեմաներ եմ թողել, ուրեմն բնականաբար դուք միշտ օգնում եք ազատամարտին, դա ձեր բնավորության մեջ է, դա փոխել չի լինի։ Ուզում եմ ձեզ ասեմ, որ պարոն Ստեփանյան, երբ որ ասեց, որ Ռուսաստանի դաշնություն ներկայացնում ենք ռեպրեսիվ ճանապարհը, իմացեք, էֆեկտիվ խնդիր չի լուծելու, դա նաև ծախսատար է և խնդիրը դրա մեջ չի։ Մեր հայրենակիցները պետք է գիտակցեն, որ մեր զինված ուժերում ծառայելը ոչ միայն պատվաբեր է, այլ նաև չծառայելը անպատվաբեր է, ինչպես աշխարհի ցանկացած երկրում։ Բայց դրան հասնել է պետք, և համապարփակ ծրագիր, երբ որ ես ասում եմ, ես տեսնում եմ ծրագրի այնպիսի դրույթներ, որոնք լուծում են խորքային խնդիրներ։ Խորքային խնդիրների համար մենք իշխանության բոլոր թևերը պետք է միասին ոչ միայն աշխատեն, այլ խորցագիտական լուրջ աջակցություն ստանան և պաշտպանության նախարարության կողմից, և կառավարության այլ գերատեսչությունների կողմից ևս։ Պարոն Միքայելյան, մենք գոնե շատերս այստեղ գիտենք դրա լուծումները նաև խորքերում որտեղաթ հակնված, և այդ խնդիրների լուծման, ծրագրային խնդիրների լուծման մեջ է, որպեսզի ամբողջապես այս խնդիրը մենք լուծենք։ Կարծում եմ, այստեղ ոչ մեկ չի կասկածում, որ այսօր Հայաստանում ինչ-որ բան է փոխվել, ոչ թե ինչ-որ բան հաստատ փոխվել է, և այսօրվա Հայաստան ինքը թելադրում է այնպիսի օրակարգ, որ բանակից խուսափելը չի խրախուսվելու, որովհետև գոնե պաշտոնատար անձիկ, որոնք ունեն երեխաներ, և նրանք
նախկինում ինչ-ինչ ճանապարներով կարող է գտնեին այդպիսի սողանցքեր, այսօր չկա այդպիսի թեմա, որտեղ հենց իշխանության պահանջն է, որ բոլորը պետք է օրենքի սահմաններում անցնեն, կատարեն իրենց պարտականությունները, եւ դա առաջին հերթին հենց վերաբերում է զորակոչին։ Եթե այլ ելույթներ չկան, ես կցանկանայի ձայնետայ հիմնական զեկուցողին, որպեսզի շարժվենք առաջ, մոտոթե էֆեկտիվ է գնում։ Շնորհակալություն։ Ես առաջարկեի քվեարկելուց արդեն այս փոփոխությունները նկատի ունենալով մենք հաստատենք նախագիծը, եւ միասին ես այսինքն այսօր կբերեմ, կներկայացնեմ արդեն դրա մշակված տարբերակը, գտնեմ շրջանառության մեջ, ու նաեւ ուզում եմ առաջարկել, քանի որ իրոք հարցը հրատապ է կարելի ասել, որովհետև շատ քաղաքացիներ են սպասում այս օրենքին, 24 ժամյա ռեժիմով քննարկենք հանձնաժողովի որոշմամբ, որպեսզի հնարավորինս շուտ օրենքը սկսի գործել և քաղաքացիները կարողանան շուտ վերադառնալ։ Դուք համաձայն եք պարոն Գորգիշյանի հետ, հնարավորինս արագ, հրատապ, որպեսզի այս կարգավորումներից օգտվեն հնարավորինս ավելի մեծ քանակությամբ մարդիկ և ավելի շուտ, համաձայն։ Եկարդ ընթերցումը լինի 24 ժամ հետո։